Ok. Lai Wing Meng Karten, Pargun, Pargun Seli Halepçiner, Pargun Ankam Mieves, Inches Oramen Şapat, Halepçimi Mehet Kahan Tivinkor, Ay Şapat Spayt Pavagan Heyda Kırkire, İm Hinen Geres, Tavit Canetyan, İmin Çaylot Jamı Pohetçink, Ay Şankamva Hamarmiyan, Voydev Tavitinkov kiç maharçer jama, ima Tavitinkov jama dasnier guire, varza ves odev inka Taylande. Paç asimien ay san kam bide la, ha çortin arten yet katarnank mer normal jamin. So, parev Tavit. Parevi ihbar sa o. Pargun, inç ves asan. Parevi. Lavtun. Love, merci şat. İnç ves or yes Tavit mişt kurupinet kıskasim. Ամեն անգամ վստահ քեզի լիքը ջանցող կան մարդիկ կան որ քեզի ջանչնան բայց մարդիկ այլ կան վստահ չեն ջանչնար so սկիզբ այսպես պիտի խնդրեմ ցուն քեզի ջանոթացնես ու հետո կսկսենք զրույցնից նիա Շատ լավ. Ուրեմն Դավիթ Ջանեցյան, Զնյալ Բերութ 1975 փետրվար 24, 1979 փոխադրված Հալեբ, ավարտած Սահակյան վարժարան մանկապարտեզ և նախագրդարան, ԵՏԿ ազգային քարեն և փետճեմարան, ուրեմն 16 տարեկանին արդեն գործի ասպարեզին մտած, իբր ոսկերիչ։ Եթե սկսենք, իմի չայլոց ասեմ, ճիշտ նույն օրը ձնարենք, ես էլ փետրվար 24, այո, բայց ես 77, բայց հիմա, հիմա խոշիս եկա, փետրվար 24 ասի, լավ, սկսեմ Հալեբի դունեն, ձեր առաջին դունը, կամ չեմ դեռ, եթե հետո ուրիշ դուն տեղափոխվեք, բայց առաջին դունեն, ինչ գիշես, ինչ տարածաշրջաներ, ուրեր, Ուրեմն մեր տունը առաջին անգամ տելեֆոն հավայի Սապրիչ Վասկեն մգար, եթե կճանչնան թիմացի թաղը, առաջին հարգով տուն ունեինք, շատ լավ գիշեմ մինչև այս օրս, որ վարը Սաչի մգար, և կողնա պան մոտոր շինող գար մեքենեստ ուագի բոգզվագնի, ինչու գսեմ, քանի որ ատ Սաչին ծայնը և որոտոները գնորոքեր տաղ, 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 հետաքրքրական էր և մեր դուն առաջին հարգ և կսպասենք, որ ծայնը գենա կիչմը հանտարդի, այսինքն հազիվ ծայնը գենար Սաչին, անդեն մոտորին ծայնը կսկսեր մարդը գշինեք, որ բուն, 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 պեսի կխանկարեր նորեն։ Եթե հետո Երկը պան Սուլեմանիա բենզինջին կովը դուն մարինք չորորդ հարգը ավելի հանտարդ էր, ավելի լավ էր։ շատ լավ ինչ քիշես ադունի շրջապատեն խանութներ կամ բաներ ասես որ միտքիդ մեջ մնացել է մինչև այսօր Հին դունի Սաճի խանութ և մեքենեստը բատ նոր դունը, որ անցանք մասնավոր խանութներ չի գար, նբավարաճար մգար, ուրիշ վարը անգույնը անիվջիներ մգային։ Okay. Համարյա թե հիշի պաները ես, պատկերավցի դեղը։ Լավ, եթե ասկսինք դբրոց, դբրոցը Սիր Սահագյան։ Ասկայն Սահակյան մանկավարտեզ և նախագրդարան, այո։ Okay, մեկ երկու հատ ինձի նգար գրգերես, նա ինք փորձենք մեջի հատ ընկերները կամ եթե ուսուցիչներ պաներ կան հիշենք։ Շատ լավ։ Ասի առաջին նգարն է, աչքիս մանգաբարդես պետք է լասի։ Մանգաբարտեզ Նորդարվա շրջան, այո։ Ով գա։ Ես հոստեղը կարծես թե մոտեցել եմ դարազը սակվելու և կովսը Անի Գարավետյանը գա, առանց դպրոցական դարազի ենք։ Եվ Բեդիկ Շահբազյան, որ հիմա Կանադա է, Ռաֆի Սարկիսյան, Ռաֆին Ամերիկա է, Սակո Ֆիլո, Սակո Ֆիլո, մագաունը այսպես էր։ Սարեցա։
man gabardis katsoner pet ke ishen vor nordarin gahan baban mezi ver zankagi dun gar yegeretsi zankagi dun gar anden kunukhe gdenger gahan baban yev mezi anden gnayer yev baloner gneder te bivar chat hedakrkragan er gardem ayo sargyan man gabardis katsoner ge ishen shat lav okay Oriort campam magani garin mech garin mech ichel avesta oriort zagigin mer oriort zepyrner yev asank shat khist tbavorchun tskazer mer vran inke gartsem te kich mer khist er bats ima ich aparchunim okay hachort garen ayn ore mangabardes As negar vețerort oriort Rita Aroyan, noren gaat baba mga mechernis, dhak hos noren bedik shabazian, mgo hairabedian. Mgon, golare. Atsagan verce, kidestun. Ai, mer mgone, mer sheli mgone. Shatlar. Dhako Susani, dvotsme Rafi Kuete sakon fransaye Rafi Kuete avedis chalian lipanane hosuni Maria Arakelian America Maria ayo fishetsi Maria Shorig Avenian America Nushig Avenian Lipanan Zepir Köseyan America noren ayo Kides kezi egul uriş pan martsnem. Kides over gagant baban. A ce? O edem miște do kidnaing over gagant baban. Aste vor un ces kitsat. Has gagant baban uga ki zer ants mener. Yerdasat cer as nagari meç es kidestem gor mayda şeytanyan noren talebe maydan. Talebe. Ay. Hachort nagari naing? Asi vețerorti hantesne yerek pajanumnero ce nero tun asi zaghi hantese digin harip ga meche digin harip gananyana okay ayo noren halebe garjem digin harip te ayo halebe yev mer shenkin tratsine yeror targi nuin shenke gnasting aha okay yeah okay urish de negari mech ovga Uriş temker nişte tufenkçan Hayastan. Ayo abunnuna. Ha Rafi Sarkisyan Amerika. Uriş azdeğ şat pokeren kides panıgar nerses çem şehir vurmaganını şvede nersesi. Aha. Nerses vejyan. Ayo. Okay. Koko az kokon adı mer koko ne artık. Estak çeşat. Normal ես չեմ իշեր որ այլևս օրը հիմա վստա է նկարներ դեստողները եթե կրեն կամփանեն վստա իրար գիշեցնենք մեկը դա գալ ժամ նկար ունենք այս տարիքեն ասի 7-րդ ենք դիգի 2-րդ անին ներ մեր տաստիարագը, ուրեմն թուրս ելած էինք գրնալալ 7-րդը վերջացուցած եւ մեզի դեր դարած էին, ոս ունինք Մարդիկ Եմենջյան Հայաստան, Մարդիկը Հայաստան է, այո, Հարութ Հովանեսյան, նորեն մդերի մնգերս ելած էր Հարութը, Սարյանեն մինչև նախագրտարան, Մանգաբարդես նախագրտարան եւ Ջեմարան, Նույնիսկ նուշիկ շողիկ ավնյանները զեպիր Քյոսեյան մանգաբարդեսեն միջև ջեմարան միասին ընկերներ էինք Հոսկա Սակո Պապյանը գարձեմ Սակո Պապյանն էլ հետերնիս նորեն ֆուտբոլ խաղացավ այո շատ լավ այո գամ լատակյայ գամ հալեբե ճիշտ է Հակոբ Չիլապոշյանն ագար հոս նույն դասարանն էին նորեն հալեբե Հակոբ Արակավազ է Պալանյան այո ադալ ֆուտբոլ այո Հոս Հակոբ Սեմերջյանը գա ուր է Հակոբնա դուրս է բայց չեմ իշեր որ շիդակ ուր է Okay
Լավ, Դավիթ, մինչև Ջեմարան, մինչև ինչպես եղավ հետո Ջեմարանեն անցար Քորջի։ Ուրեմն ջեմարանեն անցա Քորձի 16-17 տարեկանից արդեն ես Քորձի սկսեցա 6 տարի ետք, 6 տարի 7 տարի ետք անձնական սկսեցա, անձնական սկսեցա, միշտ միտքիս մեջ գար, որ բայց դուրս կախտեմ, սո փորձեր գնեի, այսինքն մինչև դարիքս եղավ 30-31 տարեկան, որ արիտը գտա, որ ես դուրս եկեմ։ Մենք արդեն գեցի Դավիթ մի քանի հատ կոմենտներ ունենք, երևի Ռաժնին գարցա ու հետո արդեն շարունակենք պատմությունը։ Շատ լավ։ Այո, Ռաժնի։ Այսօր ավուքը չի գա Ռաժնին է դերնես։ Այո, այսօր ես կստանձնեմ կոմենտները կարդալու գործը։ Ուրեմն սկսենք։ Նայիրի Աթամյան գրել է բարի իրիկուն սիրելիներ, Ռոբերտ Զաքարյան, Բարև Սաղաթել և Դավիթ, Jack Kupelian, hi Tavit Savo, good to see you guys. Vahe Jirji, hi Sagatel Yev Tavit, Robert Zakarian, Varsnenit Gadar, Hani Leo, Varsket Gadar Sagatel, Hani Leo, Parev Tavit, Narik Kaspar, Parev Tavit Yev Sagatel, Nets Mas Estes Parev Neren, Bait Hartzele Luneng, Tona Kaspar, Abrik Varsnenit Gadar, Sab Kadur, Shad Hajeli Desaktutyun Hishadageli Orer, Mihran Mihranyan, Parev Halebahayel Jan, Parevner Polorin, Tona Kaspar, Shad Hajeli E, Yerevi Gjanaches du David Anunere. Սաղաթել Նագիջյանը նա օրիորդ կնարի Կասպարյանի դեր, այո, ընդհանրապես։ Եվ քույրը Սոնանալ Ջեմարան քրատարանը։ Քրատարանին է։ Այո։ Եվ քնարի Կասպարը գրել է Գարձեմ օթոքարի վարիչը ըննալու էր Գաղանդ Բաբան։ Ահա։ Հրամե։ Գաղանդ Բաբան քնարի Կասպարը գրել է Գարձեմ օթոքարի վարիչը ըննալու էր Գաղանդ Բաբան։ Ե գրնալալ գրնալալ մորքուներս գլան արդեն կնարի եւ սոնան այո օքե օքե եւս երկու կոմենտ սապ կադուրը գրել է բրավո Դավիթ ամեն նկարներդ բահեր ես եւ Ջորջ Ազերբայջան գրել է ահլեն թավո շատ լավ շնորհակալ եմ ահլեն թավո օքե Լավ, Դավիթ, եթե անցնենք Քորձի հիշողությունեն, օրինակ առաջին անգամ, որ օրինակ Վարշեգես էին կամ ինչպես ես ոսկերչությունը, որու գիշես։ Ուրեմն ես սկսեմ 15 օրով Հակոբ Սեմերջյանից կով աշխատեցա, բայց երբ ամոյս տղան ինձ ավելի լավ դեմ առաջարկեց, որ Ապիկ Քեշեշյանն էր, անդեղ ընկեր մ ունեի ճիշտ եղբոր բես էին, գիտես Վարշեն, որ սիր, երբ որ արդուկը մտնես, մեկա դա իրգունը գելես և երկար կաշխատենք, չնայած ճաշի երտայինք, այո, կովկովի կնստեինք, Հարութ Ղազարյան էր, շատ լավ, այո, Հարութ Ղազարյան լավ օրեր ունեցերենք Վարշեին մեջ աշխատանքի ադեն եւ Արամ Գրիգորյան, Արամը գրնալ Լալկջանչնաս բասկետ կխարում էր մենեն։ Այո, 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 հիշեցի, այո։ Սո ուրեմն արդեն… Դունա ուջը ճպ։ Բրավո, այո, այո։ Հիշեցի, որը Մխիթարյանի Արամն է, սո ադորամար հիշեցի, Մխիթարյանի… Դունա Մխիթարյանին ես։ Այո, այո։ Հա, ուրեմն անգեն, յա։ Այո։ Սո Արամն է Ամերիկայի հիմա։ Օքե, օքե։ Սո առաջին Վարշեն հոն եղաջ է։ Այո, այո։ Շատ լավ։ Երբ ես անձնականի սկսա Գարո և Արմեն Հրեշտագյաններուն հետ։ Այո։ Բարս նորմալ աշխատանքի մասնավոր դեպքեր հարցեր չունեցա, շատ լավ դղակ էին, իրենք հիմա Արմենը նորեն Կանադա է, իսկ Գարոնալ Դուբայ է։ Գաջեմ Դուբայ է, այո։ Այսպես։ Շատ լավ։
Լավ, եթե անցնենք կորջեն ֆուտբոլի, ինչպես կուզես, նախ պատմությունը պատմես, ինչպես ես սկսար ֆուտբոլի ու հետո արդեն նկարներով կանենք։ Շատ լավ։ Այսինքն ինչպես հանգարց հայտնվեցար ֆուտբոլի։ Միչայլոջ տուն 75 ես, այդ սերունդն է, ես 77, այսինքն մենք կգարձեմ, որ միասին խաղցեր ենք ժամանակին։ Այո, վստահ, վստահ։ Այո, այո, Մենք մարզանքի բաղուն 7-րդի եղբայր գարոն էր բանը մարզիչը կամ մարզանքի բարոնը։ Այո։ Ուրեմն երբ որ մրցաշարք կլար կգտներ ինքը լավ խաղացողները եւ փոխանցեց դեպի բան հոմետմեն իբր խումբը գազմեցին գներես անունը չեմ հիշեր գոր եղբայր գարոն եղավ սկսնական մարզիչը։ Սո ամեն ինը բաժանում ենք 7-րդին։ Սո ամեն լավ խաղացողները դարավ հոմետմեն պարտեզ եւ խումբը շինեց։ Խումբը գազմելը մեջ մի քանի շաբաթ ինքը մարզեց յետքը հանցնեց Հակոբ Բերբերյանին, առաջինեն ֆուտբոլ խաղար Հակոբ Բերբերյանը, եղբայր Հակոբ Բերբերյանը։ Հսկա, հսկա մարդ։ Այո։ Շատ հյուջ հսկա անցներ։ Ինքը Գերմանիա է հիմա։ Այո։ Ուրեմն քիտես at Տածքին դրգար տղակ շարնագեցին, գարգմը ծկեցին, բասկետի կացին, գարգմը հետ բոլի գրնալ լալկացին գամ պենիսի, ուրեմն վտբոլը սիրողը մնաց։ Եթե մենք նորեն մրցումներ գլար հումետմենի խումպերուն մեջը շատ լավ գիտեստուն, որմը մրցումը ունեինք ծերտեմ, դուն աշպելին գխայր այնադեն, Ուրեմն մեր խումբը եղավ Նաշին Բ։ Այո։ Նաշին Բ-ն Աշբելի հետ կխաղար, բայց չեմ գիտեր այդ օրը ծեր օրն էր գածես։ Չնայած մեր տարիքը ծեր տարիքեն մեծ էր եւ մեզի հարտած էի։ Այո, մենք 7 ենք, այո։ Ե, դուք կպատրաստվեիք կոր մրցաշարք ունեիք Աշբելի։ Մարզի ծեր մարզի չի եղբայր Խաչիկ Սահակյանն էր։ Այո։ Ուրեմն այդ օրը եղբայր Խաչիկը դեսավ ինձի եւ ուղագի համնեցավ սա, որ թուն եգուր աշպելեն փորձեր էր, քանի որ մենք մրցում բիտ մասնակցինք և վետ կունիք կեզ մեզ մեգը եկ։ Եգուր նգարներով սկսինք, վստա դղակ նարեմագի իշեն, մեկ-մեկ անցնինք։ Ասի ուրեմն ադ մեր նաշին բ խումբներ եւ մարզիչը Հակոբ Բերբերյանը կոմնա եղբայր Գևոր Չոկարյանն է։ Այո։ Աս կոմեն եղբայր Լևոնը եւ Սեմ Հակոբ եղբայրին անունը չեմ հիշեր, որ եթե դուոց մեկը հիշի։ Մա վստա դուոց մեկը եթե տեսնեմ, նեզի։ Ոս նգարի մեջ եղ Էլինա գա, առաջնի Էլին Մանուկյանը։ Էլի Մանուկյանը, հիմա Հոլանդիա է գալջեմ Էլին։ Հիմա բան է Հոլանդա։ Այո, այո։ Սոս մեկ հատ սերչը մենք ունենք բարսկահայի գոլարը Քովը Մոսիկ Լալեյանը Ամերիկայի։ Օկեյ։ Քովի գոլարը նորեն չեմ հիշեր, որ Քովը Ռաֆին Քուետ Մուս Ռաֆին, որ մեր հետն էր Նաշինի Ռաֆի Ջուլհայան հալե բեգարձեմ։ Ահա։ Նազուլե Իմջանը Այո։ Օստրիայ է հիմա։ Այո։ Մուստավակ Ռոբերտն է, Ադի Ռոբերտ Զակարյան, Ջանո Սեմերջյան, Հակոբ Չիլապոշյան, Արան, Արան։ Ասի 7-րդ է, այդ դարիքն է մոտավորապես։ Այո, այո։ Եվ հոս դարիքները սաղատել խառն են։ Հակոբը Չիլապոշյանը 76 է, ես 75, Մոսիկ Լալեյանը գարձեմ 74, ոս Մուրադնա գարձեմ գա, Մուրադ Տոնավետյանը։ Տոնավետյանը, օքեյ, Մուրադնա լիմա Կանադա է։ Այո, այո։ Այո, այո։ Նազոնա գարձեմ 74-ի։ Նազոնա 4 է, ճիշտ է։ Ոս նգարի մեջ։ Էլին ցեզի այդ հոս խոմպի մեջն էր, ոչ թե որպես պատասխանատու։ Չէ, պատասխանատու մարզիչ։ Օկեյ, ուրեմն Էլին մեջ է, Էլին գարձեմ 70 գամտես։ Աս նգարի մեջ գրնալալ շաբաբի խաղցող էր։ Օկեյ, օկեյ։ Հաջորդ նգարը գազնի։ Ոսպեդիկ Շահբազյան նգա։ Ահա։ Ուրեմն
Աս նգարը մենք Դամասկոս տեջեմուայ կացեր էինք, որ դարաջե տելտե էինք, որ մրցումներ ունեինք. Այո, հոստեր նաշին շաբաբ ռիջալ գխային, երեք գխային։ Այո, նաշին էինք, հոս նաշին էինք. Մեր մրցումները աս տեջեմուայն 4 մրցում խաղցած ենք. Առաջին մրցումը չի սխալիմն է արդու 8-ին էր, քանի որ իրենք 2 մրցում կխաղցնեին։ Նաշին շաբաբ ռիջալ, երկը նորեն նաշին շաբաբ ռիջալ, որ շուտ ընտանա 4-ին որվա մեջ մրցաշարքը վերջանար։ Սո արդու 8-ին գիշեմ մեզի տաշտ կտանեին եւ նախաճաշ չունեին։ Խնձոր մեկա, շոկոլա եւ խուրմա գտային մեզի իբր նախաճաշ։ Եվ երբ որ բասին մեջ գելնեին, ռոյխպեր Ռոբերտ Զաքարյանը մեզի գաղոթեր, որ լավ արդյունք տային։ Հիմա կարջը մեզի գիտի դեղոր, հիմա վստակ կկրեք եզի։ Այո, այո։ Եվ Սաղաթել մենք ասխումպին մարզի չունեինք։ Մեր բադասխանադուն եղբայր Կոկո Հովանեսյանն էր, իպր բադասխանադու մարզիչ, ամեն ինչ էր մեզի համար։ Եվ եղբայր Կևոր Չոկարյանը գաս նգարի մեջ, եթե չի սխալի միան աս տեջամուայն ինք հետերնիս ներգա էր։ Ասի տրենին մեջ նենք Կոկո Մգրյան Քուետե հիմա, ես Մարդիգը, Ռոբերտը, Հակոբ Դերբոսյան, Հալեբե, եւ Դիկրան Կազանջյանը, որ գգարձեին, որ ես եւ Դիկրանը եղբայր ենք։ Օքե, օքե։ Ասոն գիտես, երկու հիմա անունները հիշեմ։ Հրամե։ Հակոբ Դերբոսյանին Պեպենգս էինք։ Այո, այո, Պեպեն։ Ռոբերտ Զաքարյանին Գուլիտ կսեինք։ Այո, այո։ Դիկոին Կարեկա կսեինք։ Գիշես։ Ասի մորցեր եմ, Դիկոին Կարեկա կսեինք։ Այո, չէ, չէ, ես այսօր Պոլոնի շեցի, քեզի ինչ կսեին, տունս է։ Ինձի վերջը մազերս երտալեն վերջ, ուրեմն Դիլապենիա գսեին, շատ վերջը։ Դիլապենիա, իտալացի խաչրոն է, այո, այո։ Հիմա աստեղը, աս նգարին մեջը մազերս դեղն է, բայց այդ վերջերը մազ չի պնած Դիլապենիա գգան չեին։ Հա, հիմա այլևս մազ չի, ես քեզի գիշեմ մազերը տերգար, հիմա։ Հիմա մազ չի գա քեզի բես։ Օքե, օքե, շատ լավ։ Լավ, հաջորդ նկարը։ Աս նկարը տաշտն ենք, պատրաստված ենք, դուրս պիտել ենք մրցում ունինք խաղին, ասի պանն է, փոխվելու սենյակին դուրսն է։ Ոս հիմա կեպմը հիշեցի աս նկարը դեսան է, Կոկո Մգրյանը ծախին, հսկան, ամենա հսկան, որ կուետ է, ուրեմն և Գոմիդասը գարգը, իշ ես կոր Գոմիդասը, այո, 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 գարգ, առակ, այո, այո, իմի չայլեց Կոկոին ալ կումըն գսեին, այո, այո, լչլարգը իշ ես կոր, տեսա, բումըն, աս խաղին էր գրնալ, լալ, Համպիկ Տիտիզյաննա գա հոս, Մգո Հայրաբեդյանը գա, Կապոն գա, Կապոն Պետրյան, Կապո Բեդրյանը Ամերիկա է։ Ամերիկա է, այո, այո, այո։ Մեկա վրեժնա, վրեժակա, բայց չեմ իշեր, որ ուրի, Հակոբ Մելքոնյանը գա, Հակոբ Կանադա է, դոկտոր Հարութը գա ասնգարի մեջը, շվել է, կողը է, այո, Հարութ Բակալյանը, Վահե Ջրջին, Վահե Ջրջին է, այո, այո։ Ուրեմն Կոկոն խաղի մեջը Գոմիդասին գսեգոր որ վազ է, միջ այդ Գոմիդաս արջևիքից կխաղա և Կոկոն եդևիքից։ Եդևի, լիբերո էր, այդ։ Գոմիդասը չեմ կիդեր ինչ ու չի վազ էր, որ անանքիստ է գամ նեղոտյուն ստածած է մեր եմը չի վազ էր, որ ուրեմն Կոկոն գմոդենա արջև Գոմիդասին կողը ուղագի մեկ այդ հապտակ մը գզարն է իրեն, և արձ գուտա, որ պիտի խաղաս, քանի որ վրջրական մրցում է, գիտես, պետք է ախտենք, եթե պիտի չի խաղաս, արի թե ուրիշին դուր դուրս ելիր և ուրիշի թող կամ մասնակցի խաղի, շատ կոմիկ և
Ցավալի չէր, կարծեմ թե կոմի էր այդ Այո, ցավալի է, շատ լավ գիշեմ։ Եվ ասխումբը մենք շատ ամենքը կուղակի կարծես թե մեկ հոգի էինք։ Այո, ամենքս 20 հոգին մեկ հոգի պես էինք։ Ռաֆի Խաչիկյանն է գա հոսքը։ Ռաֆի Խաչիկյան, այո։ Ամերիկա գնաց։ Ամերիկա է Ռաֆին, այո։ Գևոր Պեստիլյանը գա մեր փողկոլարը նորեն։ Այո, այո, այո։ Դավիթ, նորեն կոմենտներ ունենք, Ռաժնին հետ մեկ հատ լսենք։ Հայդե։ Հետո շարունակենք։ Ես կասեի կոմենտների տարափ ունենք։ Բազմաթիվ կոմենտներ։ Ուրեմն, դերևս նախորդ նկարներին կան կոմենտներ, ես ունեմ որտեղ ասենք այստեղ։ Ազի Բերտիկյանը, Գրիգորյանը գրել է, Անի Իֆադյանը իմ տրացուհի սեր։ Երևի նկարներում կար մամ։ Դիտին օրյորդ Անին նկարում է։ Այո, օրյորդ Անին։ Սոնա Կասպար, գարձեմ բարոն Ներսեսը գամ հարութն է, որոնք օթոքարի վարիչներն էին Սահակյան վարժանի, որոնք հաջախ գաղանդ բաբա գլլային։ Այո, գրնալալ, գրնալալ, օրյորդ էր, օրյորդ Սոնան մորկուրս արդեն Սահակյան դպրոցը հայրենի օրյորդ էր։ Գրիգոր Թնգրյանը գրել է, բարև հին ընկերներ, լավ հիշադակներ են։ Համպիկ Ալին Բարսումյան, Բարսնենից գդար հաջողություն։ Միգրան Միհրանյանը գրել է, բարև Թավիթ, ինչպես գսեին բաց ժաման, Թավիթին հետ ոսկերիչ աշխատած եմ նույն ուարշեն, Արամին եւ Հարութին հետ։ Շատ բարի աշկերտ է։ Միհրան մեր առաջին հյուրն էր, կարիկատուր որ գտեց։ Քնարի Կասպար, քերեցիկ նախաձեռնություն, Նորմա Դեկերմենջան, հելո Թավիթ եւ Սաղո, ինչ լավ է ձեզ տեսնելը։ Զեփյուր Կասպար Մեհրաբի, հիանալի ծրագիր, շատ ապրիկ։ Հովանես Կազանջյան, բարև Թավիթ, ախբար, շատ հաջելի է Հալեբի գրուպին մեջ քեզ տեսնել։ Վահե Ջրջի, ամեն ուրբաթ օր Մամունիայի հաֆլե գար Թավիթին վարշեն։ Այո, մորցած էի, այո, անձնական աշխատած ադենս, այո, շիտանգ է։ Արդիվ Թոքմաջյան, Հալեբի արհեստավորները նաև լավ արվեստագետներ էին մանավանդ ոսկիի մարզին մեջ։ Այն շնորհակալ ենք։ Քնարի Կասպար, Աբրիս Թավիթ, շատ լավ գհիշես ընկերներդ։ Մերսի։ Վահե Ջրջին գրել է, իրավարարը եղբայր Ջորջ Թորոսյանն է։ Ահա, այո, այո, այո։ Այո, այո, ես քեր։ Ահա, Ջորջ Թորոսյան, այո, Ջորջ Թորոսյան։ Կաջեմ հիմա Կանադա է նորեն, Ժաբելին եւ Հարիկին հայրը։ Շատ լավ, շատ լավ, այո, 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 բրավո, սաո, այո։ Եվ Ռոբերտ Զաքարյանը գրել է, որ այո գտիդեմ։ Այո, շատ լավ, շատ լավ։ Շարունակենք մեր նկարները ֆուտբոլի։ Ուրեմն ետ աս նկարին դարձանք, ատ նկարը, քիչ առաջվա նկարը, մենք ուրեմն ատաջամուայն 4 խաղ ունեինք, նաշին էինք ծաղող, այո, 4 խաղեն մենք արդեն 3 խաղը հաղթած էինք և մեկ խաղը գես հավասար մնացած էինք։ Գկարձեմ, թե եթե չի սխալիմ, ատ մեր գես գետով երկրորդ դարեջա չանի է ելանք։ Այո, շատ լավ, այո, Եվ նորեն հիշեցնեմ առանց մարզիչի, առաջինի դղակը մեզիգուկային ադենը մեմը փորձեր գնեին, եղբայր Սևու Մուրադյանը և եղբայր Հարութը, ինչ աներ Հարութը, Աբալի որ գսեն իրեն։ Պալկաո, Հարութ Վարդանյան, Վարդանյան։ Եվ Հովիկ Մարաշը,
ինչ որ գիշեր հովիկ մարաշը այո հովիկն էլ կանադայը հա իրենց մարզի չգա առաջինի եղբայր ջակ Սուրբիկյան էր գա ջակ Սուրբիկյան այո Հայաստանը այո ինքն էլ մեզի գուկար եւ փորձեր գներ բայց մենք ֆիքս մարզի չունեինք այս այս խումբին այո Ասի դողանցքի օր մնե թվականը չեմ հիշեր, ա եղբայր կոկոն վարը նստեր է աչին թերին տիշերտով։ Եղբայր կոկոին ինչ կհիշե, ինչ կսեն, կհիշես։ Եղբայր կոկո զագալո։ Զագալո, այո։ Մեկ չի գտնել չիկիներ։ Այո, այո։ Զագալոն։ Այո։ Դես փոլորնալ փոլորնալ բրազիլցի պաներ ունեն ես, հետաքրքիր։ Հա, այո։ Okay. So, asgari meci vahe pan vahe inchaner Shahinyan ne Shahinyan George George nerotchun George Shahinyan nagaos nagari meci. Ayo, ayo. Husam dev morza Hampik Titizyan sink che? Ayo, Hampikin nishetin tema. Ayo. Vartan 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 gargishes kor Gibros. I have back. Abris Vartan magan. Nishetin pa che mishel gor inchaner. Ayo, nishetin Vartanin. Եվ Հակոբ վեր Հակոբ Ամերիկա է Հակոբ Չեմիշեր գոր մանանունը նա ինքը մայր է դրակը եթե արդեն վստա պովագան տիդոգա դրակը վստա հեմա գբերեն նա լա ռոբեր եւ վայն հիշեմ այո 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 նա ճորտը Եվ եղբայր Փանը գար այդտեղ առաջվա նկարին մեջ եղբայր Հարութը Հարութ Ասկեր Այո, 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 այո։ Եթե պատասխանատու եղած է։ Այո, այո, այո։ Եվ Գևորգ Պեստիլյանին կովը գոլարին կովը ցախ կոմը երապ եղբայր Սոհրաբը Մեր Թխանյան Աբրիս վարչականեր նոր հայմանդեն դարձեմ։ Ուս անց ակնոցավորը չիկիցա ինձ համար օդար է չեմ գիտեր գներես։ Նկարը գա հիմա։ Իր նկարը գա, բայց անցին անունը չեմ հիշի։ Հիմա գերեվի գերեվի հիմա տղա կնորեն։ Նոր երես է, սաղով ինձ համար նոր երես մներ այն։ Բայց պատասխանադու է։ Գրնալ։ Ահա, հետաքրքիր է, հիմա տղակի եթե դեսնեն, նայեք եթե մեկը գիշե։ Շատ լավ։ Օկե։ Հաջորդ անցնենք այժմ։ Ասի նորեն դողանցքի արիթմներ, որ ես արդեն առաջին փոխանցված է, ես դոկտոր Հարութը եւ Վերը Շահինյանն է նորեն վահեն, եւ Հակոբ Տերբոսյանը, Ջորջ Տիշչեկենյանը, Ջորջ Տիշչեկենյանը, այո, Ռոբերտ Նագարմերը, այո, Ռոբերտ Նագարին մեջը, Եվ Գևորգ Էմանյան մգար գիշես կոր ադի ցեզմե պետք էլլար։ Մաներ ամ մներ նորեն Գևորգ Էմանյան։ Այո, այո, գարջ, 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 հիշեցի, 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 այո, այո։ Ոս արդեն առաջինի դղակը գան գիտես Ալեքսյանը, Նեբիլը, Անտոն, Սեբուն, ահա, Մարաշը, այո, Ռիտելը, Ֆեդին, Եվ փոլոր դղակը։ Շատ լավ։ Նորեն ֆուտբոլ ունի՞ք։ Հոս մարզիչը Ջորջ Նասրին էր։ Այո։ Եղբայր Հարութ մագանունները չեմ հիշեր գոր։ Հարութ Մավյանը պատասխանատու։ Այո, Խաչիկյան, Խաչիկյան բաբան։ Այո, Գևորգը Գևորգը պատասխանատու եղբայր Զավենը հոս նկարի մեջ հիմա Հարութն ալ ելավ Ավալի Ֆալկաուը Okay Եվ եղբայր Կոկո Հովանեսյանը մեր պատասխանատուն արդյոք ասի միքս խումբ եղել էր այն ամեն Գիրե Առաջին Որովհետև վա տարբեր տարիքներ կան դակեր փանի Այո այո Մեմնալ իդ կան կոմենտներուն ճավի ու հետո արդեն անցնենք Թայլանդ Այո ռամի Նորից եսինքա ուրեմն
Vahe Jardin grele tavite de la Pena. Aio, Harut Maghi Gulavanian, Parev Tavit, Parev Sahom. Sofi Derderian Sarkisian, Parev Tavit. Sona Kaspar, Abrik Tavit Yev Sagatel, Vormezi Halebi Keretik Orere Gehishetsnek. Hani Lio, Bravo Tavit, Hrashali Hishogutyun. Merci. Seta Kaspar Janetsyan, Abris Dagas, Lav Hishogutyun Units, Vartskes Gadar Sagatel. Mama in Payevner. Hasav, merci. Vahe Jurji, Golar Magon Achkov Gahane Kintag. Aziz sa atele gârnal al chitestun, e for măgon găsir vor țâche, ven că gați țâche, aising în bagherun am ar țâche, so în că părnați de cinaiați canima at cântele ati în gola. Ui so ve măgon al mezi giti de, măgon Australia e, gârnal al vare e de vi, o de live ce am gărgăr gârnat ti del, jamer u hartu ne e încă. E do giti den. Apo Chuljian, Tavit Indi Ghishescor, yes, aponem vor golari nashini yev shababi jamanak. Apo? Apo Chuljian. Uremen inkner at golare vor sichemi sher gorove, ayo hima esheci, ayo. Yes, yes, chem ka chemi sher gor. Ok. Ayo esheci. Inch de khur amen mege dar fer yergir. Absos. Ayo. Maral Hamboyan, Parevner Kuveiten, Servat Kegadar, Tavit Gardem, Yekhpayr Sartsel Khumbener, Tigran, Dikon, Tigran Hamboyan. Amshusht, amshusht. Talin Janetsyan, Janetsyan grel. Այո, բավական լուր էր Թավիթե նարինք, որ չեր պատմել մեզի դունը, արև Սավոյը վրաջնի շանաբրիկ։ Այ Թավիթ Թամը չես պատմել, որ հիմա ամեն մեզ կերելա։ Քանի դարի վերջ գիտեմ։ Այո, այո, այո։ Ռոբերտ Զաքարյան, Վարդան Քաշեփ չէ եղավ դեռ, Վարդան Քաշեփ։ Վարդանի Քաշեփը չէ եղավ։ Հա։ Այո, Վարդան, հա։ Așii Gibroser, Gibroser. Ai. Vierci egab, Vartan in Keshve, drag anhoke, kich mushatva, paits vierci egab. Robert Zakarian greț, Tavit tun serket verg versnele penalti gnei. Serket verg versnele. Ah. Adi yesem uremen yesem ayo mish tserkes gportsei kntaga getsner ayo shat lavishetsi Kani ankam yes gishem ima cheyu zer gorsel pachkana ankam ku yereset penalty yere Kani ankam ayo ayo kani ankam ner Ades Robert nal vgae Ay love it love it ayo ayo Sharunaging Մի քանի նկարալ ունիմ Թավիթ Կերևի նախքան Թայլանդ երթալը ընկերներուդ հետ, նկատա դոն կալ նայինք։ Այո, աս նկարը ինձ համար շատ սիրուն նկար մնե եսեմ, հոս ընկերները սեն կովս նստած է դոքտոր Արուտ Բակալյան շվետ եսինք, մույս աչիս Հարուտ Սևդալյան Ամերիկայի է, Ջանո Սեմերջյան, նորեն Ամերիկա, Ջանոյն Թիմացը Հակոբ Չինապոշյան, Հալեբ, Կովը Մգո Սահատջյան, Հոսե Բանկոկ է, Մգոյն Կովը Հարուկ Փանոյանը Չերևիր, գոր միան քիչ մկլուխը գերեվի, գոր որ Հալեբ է արդեն, Կովնա Նազո Լեհենջյան, Փանե Օստրիայի է, ասոնք լավ ընկերներ սեին, որ միշտ միասին էինք, Չնայած ես ունեի երկու գրուպի ընկերներ։ Okay, հաջորդ նայինք, կարծեմ հաջորդը մյուս գրուպն է։
Այո։ Աս նգարը ես մեջ չի գամ հոս Բանգկոկ եղած եմ, Հակոբ Մելքոնյանին ամուսնությունն է, դրակը բոլոր մեջն են, ուրեմն աչենը սկսյալ, ճիշտ կովը նստած է եղբայր Մգոն, Մգոն Հայրաբեդյանը, քիչմ արքետ տված է, ուրեմն աշչունի։ Ուրեմն ոտքի գեցած Մարդիկ Եմեջյան, Ջորջ Բազարբաշյան, Քևորք, Վահե Ջրջի, Բեդիկ Միկայելյան, Բեդիկ Շահբազը, Եդևը, Կովը Միսակը Հակոբին եղբայրը և Սակո Սուսանի։ Ասի ուրենը գարեգի իշես, ասիր Հակոբին պանիմ բսագին։ Ձայնը չեմ լսեր, որ կիչ մսավո։ Հարցնեի, որ նգարը ուր է, ինչի արիտ է, հետո իշեցիր, որ արդեն ասիր։ Նորեն չի լսեցի ձայնը։ Հիմա, ոկե է այսպես։ Ալո, Դավիթ։ Դավիթ։ Չէ։ Գլսես որ։ Չէ։ Ես քեզի գլսեմ որ, բայց։ Դու գլսես որ։ Այո, այո, չանի գլսեմ։ Հա, ես չեմ լսեր որ։ Գներես չի լսեցի։ Ես ցայնը շատ հստակ նորմալ գլսեմ որ։ Հա։ Նա մեկա դա գարցնես, ինչ էր հարցը։ Լավ, լավ, բիդի անցնինք արդեն երևի հաջորդ նգարին։ Օքե։ Ասի։ Oh, okay. Լավ, Դավիթ, հիմա Թայլանդ մի դանցնինք, բայց մեկ հատ կուզեմ, եթե կբացմես, ինչպես եղավ, որ Թայլանդ հայտնվեցար։ Ուրեմն, Թայլանդ ես 2006-ին կործով եկա Թայլանդ, չկալես արդեն վարվետիս հետ խոսած էի Հովիկ Հակոբյանին, արդեն ասի, որ սկիզբը գուզեի ես կախտել, սո աս կործի արիտը ունեցա, որ Թայլանդ կամ։ Սո եգա փորձի շրջան էր երեկեն վեց ամիս, օքեյ, ադի անցավ և հաջողեցա, սո աշխատելու սկսեցա, մինչև այս օրս արդեն կաշխատիմ նույն Jacobs Jewelry Company-ին մեջը։ Օքեյ, աս կոմպանիի մասին քիչ մը գխոսիս, ինչ որ հասկացա, հիմնադիրը նորեն Հալեբցի է։ Այո, այո, Հովիկ Հակոբյանը Հալեբցի էր, իրենք չիկալես սկսած էին արդեն քանի մի տարի առաջ, սո այսպես։ Շատ լավ, լավ, մեկ հատ նգարներով քալենք երևի Թայլանդին, փորձենք։ Ասի առաջին նգարն է։ Ուրեմն աս նգարը մարդը գարկին վրան սասեջներ գծախի, որ քանի որ հոս ընդհանրապես թայլանդցիները դունի մեջ խոհանոց չունին։ Միշտ։ Ասի գերեվի նորեն գրտնենք հալեպցները, որ լսեն, որև ես գգարձեմ, որ մեծ մշակութային շոք պետք է լա, որ ինչպես առանց խոհանոցի։ Հա, թայլանդցիները խոհանոց չունին, քանի որ գամ չեն կիդեր եպել, գամ շատ պարտ է իրենց ճաշերը, դժվար է եպելը, ուրեմն արդու գեսոր իրգուն իրենք թուրսեն բուդեն և այդպես դունգերտեն։ Ասի սասեջ ծախոն է ուրեմն փոցի վրան և արդեն օտոները կտեսնեք հետևեն։ Հաջորդը։ Ասալ բդուղ ծախոն է, նորեն ամեն ինչը թուրսեն ուրեմն իրենք գարնեն, նույնիսկ կործի բդիկան բդուղը հետերնին կործի կպերեն գամ ճաշը օրինակ։
As budurin garke dagă yete lav desnek germagă sare vor budură bahe bah yev tarm. Arten dobraknerum mec art marte badrastadze budunere. Հիմա մեր քիչած բդուղները գիտենք ինչ կա, որ մենք չենք գիտեր, օրինակ գարկի վրա է ստում դասանում։ Գա բանը dragon fruit, բայց աս նգարին մեջ չի գա, եւ օրինակ մենք ծմերուկը գիտենք գարմիր, ունին թերին ծմերուկ իրենք։ Okay. Ու մենք սեխը գիտենք թերին իրենք ունին գանաչ։ Okay. Ունին մանգոն, որ շատ ավոր է, մանգոն շատ հրճակավոր բդուներն է իրենց։ Okay. Okay. Yeah. Հալեբի ինչին կգարոտնաս, քանի եմ ու դելիկ պացինք։ Հալեբի ամեն ինչին ասեմ, գիտես հոն ձներես, հոն մեծերես, շատ բարսպամ օրինակ հիմա հոս եթե արակ բիտնես նախաճաշի համար, դունեն թուրս անշուշտ, պամբ չես կտներ, կան որ չի գա, հալեպ շատ հեշտ, որ մեկ դեղմը երթասն է, ֆատայրը սենք ծախողը գա, մեկ ատկարնես, նախաճաշը կնես, կկալես։ Okay. Եվ նույնիսկ լա սենդվիչները հալեպ, որ մեկ թաղին անգույնը երեք թաղ անտին, անպայման սենդվիչ մգար, սենդվիչի մգար, հետ միշտեղ չես մնա։ Հո Ստայլան շատ դարբեր է, հետ ասանք պաներ չի գա։ Okay, չնայած KFC-ն, McDonald's-ը կամ Burger King-ը գա, բայց այս Turtles-ը չի գա օրինակ։ Հետ ես միշտ հրիպին գցեմ, որ Turtles-ին համբերգերը լար ու դեինք, կամ չաուրմամը լար ու դեինք։ Լատ լատ։ Հաջորդը։ Աս նգարը մոտորջիներն են, ուղագի գրնան կսել տաքսի։ Տաքսի մոտորջի, որ երբևէ կնստիս քեզի ուզած տեղը կհասցնի, քանի որ Բանգկոկ շատ տրաֆիկ է, եւ օտոյով դեմը պիտի երթասնի շատ երկար ժամանակ կառնի եւ ճիշտ ժամուտ չես հասնիր։ Okay. Ասանք մոտորը գառնես, կացած տեղը շատ թյուրին, ավելի արագ եւ ավելի նպաստավոր։ Ու ապահով հստակ։ Աբահով քիչ մի հելմետը պիտի տնես գլխուդ, շատ աբահով չէ կարծեմ, բայց օքեյ է նորին կորձ։ Տունգը կորձաձես, չէ, ոչ թե։ Ես սկիզբները եկան է այո շատ կկորձաձեի, բայց հիմա ոտո ունիմ շատ չեմ կորձաձեր, բայց կարևոր դեղեր եթե ունիմ երթալիք և տրաֆիկ է, անպայման մոտորով պետք է երթամ։ Եվ հետաքրքիր է, օրինակ հիմա Հալեբ Կիշնաս ճամպան, տաքսին անցնի գեցնես, ասոնց պարակային ինչպես է։ Ասոնք ամեն տարի անգույն կամ երեք տարի անգույն գեցած գլան իրենք, գնաս առնել իրենց օգտագործել անդերեն։ Չնայած եթե անցնողները լան մե ճամպային գնաս գեցնել եւ քեզի օգտագարել լան։ Ասալ գոչվի թուխտուկ, մերկովը գար տրեզինան հալեբը։ Այո։ Ասի թուխտուկն է, բայց մեր տրեզինային երբևէ մենք չենք գնա նստել։ Այո։ Ասի ուղղակի գնաս նստիլ տաքսի պես, արդեն տաքսի գրված է վրան, քեզի ուզած տեղը կտանի։ Բայց ես չեմ նախընտրել ասոն, քանի որ մերկովը օդը տաք է, խոնավ է եւ աս թուխտուկը գազով է։ Գազ, սո գազին հոտ դա քիչմը արկել կուտակեզի։ Սո ադոր ամար գնախնդրեի տաքսի կամ մոտոր սայքլը, որ քիչ առաջ տեսան։ Հաջորդը։ Ասի իրենց աս բուդաներն են մեկն է, որ ամենա հրճագավորն է և ինքը Էմերոտ բուդագը գոչվի ասի, ոսկի է հագուստ հակված է և ոսկի է թակ դրված է, ասի իր ծմերվա հագուստն է, ուրեմն գրնանք սել, քանի որ ոս Թայլանդ երեք սեզոն ունի, դակ, ետ կգուկա անցրև, ետ կգուկա բաղ, հիմա ասի բաղ սեզոնին է իրեն հագուստ հակցուցած են։ Եվ ասի ասենք ոնց որ հանդես կամ պամը գլա ամեն մարդու արջև եվ այլն չեն արգին։ Այո, գլա։ Ասի տակավորն է, չէ գարջան։ Ասի
Tailandi himagva takavor ne vormian inka iravunk uni as emerot butayin hakust haktsnel tsmeranot gam yetk hane aisi tak gtne gor mian mian amarane amaranots ne mian tak gtne urish voye mega iravunk chuni as emerot butayin hakust hane gam haktsne gam tak haktsne iren Հոստ ծմերը մասնավոր ծմեր չի գա, քիչ մը օդը զովի գտարնա այսինքն։ Հալևի ծմերը չէ։ Չէ, նո, ծմեր չի գա, իրենց համար ծմեր գլա, սի ծմեր, քանի որ ոս թայլանդցիները քիչ մը զեպիրի պես հողմը ելեն է, ժակետներ գսկսին հատվելու և վերարգուներ գաղտին ուղալի, ես ալ իրենց վրանգը խնդամ, որ ինչ թետև հոմը ելավ, թուք ծմեր չեք տեսած, ծմեր չեք գիտեր ինչ սել է, ասի իրենց պանն է թեմպլն է, ուղագի կետին վրա թեմպլ մունին, աղոտարանը, Այցելեր ես? Այո, գրնաս այցելեր, այո, քանի մատ այցելեր են, որ քաղաքին մեջն են, այո. Ուրեմն աստեղը գրնանք սել հալեբահայեր և լիբանանահայեր, որ Հոսեփ Սարդյանին դարիտարծը դոներենք, և մենք ունիք աստեղը 15-16 ընտանիք, և գարգմը ընտանիքներուն հետը գրնանք հարաբերություն գնենք, որ արդեն, որ շաբաթ կիրակի գտեսնենք միասին բզդիկներով դեմը 15-16 ընտանիք Դավիթ Հալեբցի են բոլորը, ոչ թե Հալեբցի Լիբանանցի։ Չէ, Հալեբցի Լիբանանցի։ Լավ, հավաքվելու վայր ինչ որ մասնավոր դեղմը գա, ոչ թե դուները կհավաքվիք։ Հոստեղը ուրեմն ունինք բադվո հիպատոսը, որ ինքը արդեն ինդիպենդենս դեյը գտոնե սեպտեմբերին, գրավիրե բոլոր հայերուն, այո սեպտեմբեր 21-ին, և օրինակ Զադիգի արիտ ունենանք նորեն մեր գահավաքե բոլոր հայերուն, չնայած մենք արդեն գհավաքվինք, օրինակ, ընդանեկան հավաքներ, երթալ, դուներ այցելել կալ, բայց մեծ չէ այսինքն գրուպը կամ հայերուն թիվը։ Եվ ընդայբես ասած 15-16 ընդանիքը իրար մոտ գաբրիկ, ոչ թե հերու տարածված։ Իրար մոտ ընդհանրապես մոտ են, չէ մոտ են, տարածված չեն։ Ունինք մեկ հատ հայ ճաշարան, բայց ադի քիչ մերու է Հայաստանցի են, Պատայա Ձովեզերքը, նե, բայց հոն մասնավոր պետք է տաս, որ ադ ճաշարանը է տաս։ Իսկ ընդհանրապես ասիս 15-16-ին ինչով կսպաղվին, աշխատանքը հիմնական ոսկերչություն է, ոչ թե ուրիշ բաներ էլ կան։ Բոլորը ոսկերիչներ են։ Բոլորը ոսկերիչներ։ Այո։ Ոսկերիչ է, որ գսեմ գոր աթամանտակորդ նաև։ Ամպայման։ Այո, այո, ոսկերիչ է գամ պողջացն է աթամանտ կարերը և ամեն ինչով այսինքն։ Ասալ ուրեմն ատ ասի անգախության դոնին օրն է, սեպտեմբեր 21, և եթե պատվո հյուպատոսը գրնան տեսնել ճիշտ մեջտեղը գեցած և ծերքը պաշրատուսած է բարոն Արթո Արտինյան, որ դամասկոսցի է ինքը, այո, ատ, ճիշտ ադի։ Դամասկոսցի է, օքե։ Այո։ Մինչև մա ինքն է տեսպանը, պատվո հյուպատոսը։ Պատվո հյուպատոսը, այո, ինքն է։ Եվ հոս գարպան գնեն, շուգա գնեն, ինտերնաշնել շուգա մոլիմը մեջ, որ բադվոյի բադոս նալ և դիկինը գմասնակցին իպր հայերու անգնով, և աբրանքներ իրենք պոլոր Հայաստանին գպերեն, գծախեն, և ադ կումարը, իրենց շահ ռած կումարը չյարիտի գնեն, հ
Հայաստան երբ կվարգեն։ Եվ ունինք աստեղը պան Հայաստանեն աշագերտներ, որ գուսանին բանկոգի մեջ, բայց ասնգարի մեջը չի գան իրենք։ Ասնգարի մեջը հալիբահայերը և լիպանանահայերն են։ Չինայած պանը բատվոհի բատոսը արդեն իրենց գհավակե դարին մեկ երկու անգամ նորեն արիտներուն։ Իրենք ա ներգագրլան, Հայաստանցի աշակերտներն ա ներգագրլան մասամբ։ Թիվ մոտավորապես ինչ կպատկերացնես։ Աշակերտներու։ Այո։ 10-15։ Օքե։ Լավ, բացի բադվոհի բադոսեն ուրիշ օնակ տեսպանադունգա կամ հիբադոսարանգա, թե միայն ասի բադվոհի բադոսն է։ Չէ, հայերուն համար չէ, միան բադվոհի բադոսն է։ Միան բադվոհի բադոսն է։ Այո։ Շատ լավ։ Վերջին նգարը։ Ասի ես եմ ընտանիքս։ Օքե։ Որ ունիմ երկու դղազավակ, Հարութ մեծը, իսկ մյուսքնալ Քևորք։ Հիմա Դավիթ, եթե հարցնեմ, ինչպես կնես որ հայերենի բարակային բժիկներուն։ Հա, շատ լավ։ Ուրեմն հայերենի բարական մենք դունը Հարութին եւ Քևորքին հետ արդեն հայերեն գխոսինք եւ քիրքեր ունինք արդեն։ Ահա։ Հրիպե իրենց կսորվեցնե հայերեն, արդեն Քևորքին չեմյան Հարութը։ Այո։ Հարութով սկսանք եւ գիշերները Հարութին հայերեն քիրքեր կգարտան չկնանալին առաջ, չնայած արդեն դպրոցը ինքը անգլերեն գարնի։ Դպրոցը ասիր անգլիական, անգլերեն ասի ընտարվեց։ Ե՞, դպրոցը Թայլանդի, լավ, Թայլանդի լեզվի հետ ինչ-որ շփում ունի։ Այդ Թայլանդի լեզվի հետ միան թուրսը, եթե օրինակ խաղավայր մի դերտա ադե շուպումը, չնայած դպրոցը իրենք շապատը երկու ժամ թայ լեզվի բահեր ունին։ Օքե։ Լավ, թուն շորվեցար թայլանդերեն։ Հապա երկերա գիտեն թայլանդ։ Երկեր գիտեն, շատ լավ։ Օրինակ եթե դղոցս ես որ ես ձեզի գարոցաջան թայլանդերենով, Ռոբերին, Վահին, կամ մնացած ձակը, որ մեզի գիտեն գոր, ինչպես կը ուրեմն նախ կսես սավադիկապ, որ բարևն է իրենց, եւ երբ կգսես որ փոմ չոփ մակմակ, օքեյ, ես ձեզի կարոցած եմ շատ, օքեյ, շատ լավ։ Լավ, մենք նորեն կոմենտներ ունենք, լսենք, հետո հետ քեզի գտնանք։ Հրամե։ Աջնին է, յալլա կոմենտները։ Այո, կոմենտներ, հարցեր շարունակեմ ուրեմն։ Հակոբ Բեդիկյան, Փարեփ Թավիթ Թայվանեն, Ջեմանի նգարը Հաջիս Ղրգեյնդի։ Եղավ, սիրով գղրգեմ։ Ռոբերտ Զաքարյանը, եղբայր Հարութ, Ասկար, եղբայր Մգոյան, Եդևին, Վազետ, Իննը Վարգյան, երեք հատ գոլ գերավ։ Ինչ-որ դեպք չէր։ Այո։ Այո, Ռոբեր։ Yeah, այո։ Բերջ Շահբազյան Պեգոր, Փարևներ Կուվեյթեն, Կոկո Մգրյանն ալցեր հետ ժամանակ մը խախտա։ Անշուշտ նկարներում մեջն էր Կոկո Մգրյանը։ Այո։ Շանթ Մինասյան, Ահլեն Թավիթ։ Փարև Շանթ։ Ջորջ Բազերբաչի, ես ալ չեմ լսի, ահա, այստեղ կարծես թե ձայնի խնդիր եղավ սա, հա, շատերը գրեցին, որ չեն լսել, բայց հետո կարծես թե ուղղվեց, հա, հետո արդեն ավելի լավ էի լսում, դրանք չկարծեմ, անցնեմ առաջ։ Զեփյուր Ջոսլակյան, Փարի Երեգո Բոլորին, Ծերված Կգադար, Միհրան Միհրանյանը կփորձե հիշեցնել քեզի Թավիթ, Թավիթին, որպեսզի չչարչարեմ ինձ հիշելու, որով զգացի դագավին չհիշեց, ասեմ, որ Աֆիկին, Վարբետին, Մորաքրոջ դղան եմ եւ Խալիֆան էի։ Խալիֆան։ Խալիֆան։ Հա, Խալիֆան, հա։
Nairi Atamian Krere Yege Kanata Kanada vor kidnak inche tsmere. Am gelnak shved alkal. Ayo. Gam yes Hayastan yegerem noren shat lav kidem tsmerin amar. Sofi Derderian Sarkisyan hedakrakan degeren orm guzei aitselel Taylandi masnevi. Ayo ramme Sofi. Այո, եւ Զեփյուր Կասպար Մեհրաբին գրել է հայկական եկեղեցի կամ դպրոց կամ Չէ, հայկական եկեղեցի եւ դպրոց չի գա, աստեղ ունենք մենք կաթոլիկներուն եկեղեցին եւ ռուսերը օրթոդոքս եկեղեցի ունին աստեղը, բայց մենք չունենք ոչ։ Okay. Դպրոցալ չի գա պաստորեն։ Չէ, չէ, նո, դպրոցալ չի գա։ Շարունակե մի քանի կոմենտներ նաև Սոֆի Դերդերյան Սարգսյան Անուշիկ Տիգնոջը բարևներ հասավ Սոնա Կասպար շատ հետաքրքրական տեղեկություններ ունեցանք Թայլանդի մասին այսպես Կնարիկ Կասպար Երջանիկ Լաս Անուշիկ եւ Համովիկ ընտանիքի հետ Մերսի Հարութ Մագի Գուլաղայան, Աստված Բահե։ Մերսի։ Ասպար, միշտ ուրախ եւ առողջ մնաք սիրելիներ։ Նայիրի Աթամյանը գրել է դժվար լեզու է։ Այո։ Արաքսի Կազանջան, Փարև Թավիթ Ամերիկայեն։ Ասի դիկրանին քույրն է դիկրան Կազանջանին։ Եվջակ Գարաբեդյան ինձ մեալ բարևներ հուսամ գհիշեք ինձի։ Ջակ Գարաբեդյան։ Ջակ Գարաբեդյան։ Հիշեցիր։ Հագոբ էր արդյոք, Հագոբ Ջակ։ Գրնա ալլալ Հագոբ Ջակ քրաջ է, չեմ գիտեր։ Ամենայն թե վսկնաս հետո կոմենտներով ետ, այսինքն լայվ են ոչ իրենց տարնալ։ Լավ Թավիթ, մենք արդեն ամբողջացուցինք մեր ժամը։ Վերջին, այսպես ինչ կուզես ասել Թայլանդեն, որպես հիմա ասեմ որպես Թայլանդահայ, նախկին հալեպահայ կամ եւ միշտ հալեպահայ, ինչ կուզես ասել եւ ընկերներուդ եւ բոլոր մեզ դիտողներուն։ Հալեպցիներուն նախ ասված ուժտա իրենց եւ գարություն եւ Գամկերնին զորավոր լա։ Ոմաչայն։ Ընկերներս լավ են, լավ մնան։ Եվ վարձկերնիտ կադար այս արիտը դվիք ինձի, որ ձեր հյուրը լամ, հարադև հաջողություններ ձեզի։ Մերսի, մերսի շատ Թավիթ։ Լավ սիրելներ, մենք այսօր ուրեմն ամբողջացնենք մեր այսպես հուշերը Թավիթին հետ հերու Թայլանդեն։ Շատ հետաքրքիր էր, մերսի բոլորին, մերսի բոլոր կոմենտ ունողներուն։ Ինչպես որ Թավիթը ասավ, մանավանդ հալեպցիներուն, որ ձեր հալեպ են, լավ մնացեք, Աստված ձեզի ուժ կարողություն կամ կանտիպինք կալ շապատ, դարձյալ նոր հյուրմը մեզի հետ, կրեցեք գրուպի մեջ ձեր պատմությունները, հուշերը հալեպի հետ կապված, ինչ որ մտքնոտ կանցնի հալեպի հետ հուշերու մեջ կրեցեք, լավ մնացեք։ Մերսի Թավիթ, մերսի շատ, մերսի Ռաժնիկ։ Մերսի ձեզ, մերսի այո։ Կապի մեջ կմնանք։ Անպայման։ Աջ, անպայման։ Ձեզ հետ։ Ձեզ հետ։ Բայ։